Չնայած դերասանուհի Հասմիկ Ղարաբյանի մահվանից երկար տարիներ են անցել, բայց հիմա էլ սիրված դերասանուհուն հիշում են։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխված դերասանուհին հենց այնտեղ էլ հանդիպեց իր ամուսնուն և 2013 թվականին ամուսնացավ։ Վերջինս երգեհոնահար Լևոն Աբրահամյանի որդի Ներսես Աբրահամյանն է։ Ցավոք զույգի ընտանեկան երջանկությունը կարճտևեց, անցանկալի հիվանդությունը սիրված դերասանուհուն խլեց կյանքից։ Հասմիկը երկար ժամանակ գաղտնի էր պահում իր հիվանդությունը, միայն դրա վերջին փուլում դերասանուհին սանյուն հրապարակեց, որտեղ ծովափին էր, իսկ քիմիոթերապիայի արդյունքում թափվել էին վարսերը։ Հասմիկի մահվանից հետո Ներսեսը շարունակում էր հրապարակում նրա անել կնոջ մասին և շնորհակալություն հայտնել, որ նա հայտնվել է իր կյանքում։ «Աստված հոգիդ լուսավորի հասչան, ես քեզ կյանքում չեմ ուրանա։ Ես շնորհակալ եմ Աստծուց, որ ինձ տվեց հնարավորություն հանդիպելու և ճանաչելու քեզ։ Նա հրաշալի կին էր, ես կարոտում եմ նրան ամեն օր, սիրում եմ քեզ»,» գրել էր նա։